Ադրբեջանը Ռուսաստանը ռազմավարական փաստաթուղթ ստորագրեցին, արդյոք ճիշտ է դա։ Էդի ցխալա։ Մեզի ղեկավարություն ունենք, որ մեզի տիրություն անեն, թողել են Թուրքիի կարգադրումը, ասում է, հա, ես կանեմ։ Մեր դաշնակիցը Ռուսաստանն է, ինչքանով է այսօր իշ պարտավորությունները կատարում։ Ռուսաստանը մեր մենակոտի մեջ խոսումը։ Հարազատ մոտիկ ժողովը Ռուսաստանը։ Բոլոր հայն էլ վատ կվերաբերվեն այդ հարցում, որևէ մեկը ինձ թվում է կողմնակի չլինի այդ հարցին։ Դե Ադրբեջանի հետ ոչ մի փաստաթուղթ չստորագրի Ռուսաստանը, որովհետև մեր դաշնակիցն է։ Բայց մեր դաշնակիցն է։ Դե ֆակտո, հա, բայց բաբշետը մի քիչ կասկածելի է։ Եվ ինչ պետք է անենք այս իրավիճակում մենք։ Ինձ թվում է պիտի ավելի շատ փորձենք հարաբերությունները արևմուտքի հետ լավացնել, բայց թե դա ինչքանով հնարավոր, կախված թե ինչքանով ինչքան շատ ենք Ռուսաստանի հետ կախված, Ռուսաստանից կախված, դա էլ շատ դժվար հարց է։ Լավ, ի՞նչ է տալիս մեզ Ռուսաստանից կախվածություն, ինչ որ բան տվել է, օրինակ հիմա տեսնում ենք։ Լավ, ի՞նչ է տալիս։ Ինչ տալիս է, մենակ պատ է տալիս, ճիշտ է, փաստեր չկա, որ ասենք պատերազմ եւ այլն Ռուսաստանն է սարքում կամ հրահրում, բայց բայց այն ոչ հոգնեց 2020-ին մեզ, ինչպես այսօր Ուկրաինային արևմուտքն է օգնում օրինակ։ Հա, այդ հաստատ չոգնեց։ Ու կարող է մի բանել դաժե ինքնասարքել։ Թե հիմա Պուտինը ինչ քաղաքականություն է վարում Էրդողանի եւ Ալիևի հետ, մենք մեր հայազգը մենք միամիտ լինենք, էլի մենք անկեղծ ենք, նվիրված ենք լինում մարդկանց, ում հետ ընկերություն ենք անում։ Այդ են նրանց ընկերությունը որքանով է անկեղծ, արդեն դա Աստված գիտի։ Միրզոևը նստել էր անի կողքին, Չավուշօղլու կողքին, լավ բարեկամներ էին։ Փաշայևն էլ Ալիևի հետ լավ բարեկամ։ Հետ Ռուսաստանին հեշտ չի վերաբերում, ինքը քանի անգամ է մեզ ծախել։ Հիմա էլ է ծախում։ Եթե պետք եղավ կծախի։ Մինչև 2020-ը քանի անգամ է ծախել Ռուսական թակավարությունը, քանի անգամ է ծախել։ Ինքը 5 միլիարդի զենք ծախեց Ադրբեջանին, Բելարուսը տոզերը տվեց, չեք հիշում, Բելարուսն էլ է, չէ՞ մեր դաշնակիցը։ Այնտեղ միջինասիական պետությունները բերանները փակած, ավելի շուտ քմծիծաղով նայում էին, թե ոնց է իրանց դաշնակիցը կոտորվում։ Դու քիչ մասին են խոսում։ Ոնց եք ընդհանուր Ռուսաստանի քաղաքականությունը գնահատում Հայաստանի նկատմամբ։ Հայաստանի նկատմամբ սառը անտարբեր։ Երկու բանի վրա եմ, գարձիկի վրա եմ, ասեմ, միշտ Ռուսաստանը եղել է հայերուն իր ոդիդագարն, իր ջիրաների մեջ արն է, գախյալ թող է, հասկացաք, ոնց մենք այսօր Ռուսաստանի այդ բաներն ենք, consequences-ներն ենք, այսինքն, ժամանակին Ստալինը, որ Նախիջևանը դվավ Ադրբեջանին, Ղարաբաղը դվավ նորեն Ադրբեջանին, ախալքալակը դվեց վրացիներուն, սո Ստալինի բաներն է։ Այդենց է անում ռուսը, որ այսինքն, որ Իրանից բաց չկարողանանք անցնենք։ Ես սիրողը չեմ ռուսերին։ Անպայման պետք է հետևություններ անենք, եթե չեն ուզում այս ազգը կործանվի։ Կարող է քարտեզի վրայից վերանա Հայաստան։ Դրա համար հարկավոր է մի քիչ ուրիշ ձևով վերաբերվել։ Դրա համար երևի Ֆրանսիայի կամ Ամերիկայի հետ են ուզում իրենք, որպեսզի ավելի ամրապնդվեն։ Ես Ռուսաստանին մեզ դաշնակից չեմ համարում։ Մեզ ասեմ, մեզ ինչ դաշնակից։ Մենք ինչքան Ռուսաստանին ապավինել ենք, մենք դժվել ենք, մեր հողերը կորցրել ենք։ Ինվիզիբլն են երկուսն է։ Հաստատցի պիտի Ռուսաստանը մեր դաշնակիցը լիներ, բայց Ադրբեջանի հետ է ձեր դաշնակիցը երբեք չի եղել։ Մեր չէ, ձեր չի եղել։ Քուչելը լինի։ Մերն ու ձերը ո՞ն է, հայ։ Հա՞։ Մերն ու ձերը։ Հայ տեսակներ կան, էլի, շատ։ Ո՞նց է որոշում, ես որ տեսակ։ Դուք լավ տեսակն եք։ Մենք եղածն է տվել ենք Ռուսաստանին ենք տվել, ու ասում Ռուսաստանը մեզ կպաշտպանի, նախ մեզ ինձ պաշտպանենք, նո ուրիշները մեզ ուրին օգնեն։ Հասկանում եք դա բանը ո՞րն է։ Երբեք չհավատակ ոչ Ռուսաստանին, ոչ էլ Ադրբեջանին։ Ուրեմն նժդեի լավ խոսքերը հիշեք, հայ ժողովուրդ, քո միասնականության մեջ ուժ կա։
վերջերս Ռուսաստանն ու Ադրբեջանը համագործակցության պայմանագիր ստորագրեցին, ինչպես եք դրան վերաբերվում? Շատ վատ, որովհետև չի կարող մեր դաշնակից երկիրը մեր թշնամու հետ ինչ-որ թուղթ ստորագրել. Իսկ խաղապահների մասին ինչ կարծիք ունեք Արցախում գտնվող? Դե դրանք օկուպացիոն զորք են իմ կարծիքով, խաղաղությունը ընդհանրապես չեն պահպանում, ասենք զոհվում է մարդը, որը գնացա իրան ջրատարը վերանորոգի, այդ մարդում սպանում են, իրանք ոչ մի բան չեն անում, կարծես թե ոչինչ էլ չի եղել։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։